Այս իրավիճակում խոսալ ռուս թուրքական դաշինքը ուղղակի անիմաստ է։ Հետևաբար գանք մեզ Իսկ ինչին մենք դա թույլ ենք տալիս, որտեղ մենք չունենք էլիտա։ Մենք չունենք եւ քաղաքական էլիտա, ոչ թե առանձին մարդի, եւ չունենք մշակութային էլիտա։ Մի հատ է զուգահեռ բերեմ, որ պատկերը ամբողջականն 1907 թվականին, 1907 երիտթուրքերը հավաք են կազմակերպում Փարիզում։ Եվ այնտեղ մասնակցում են հայ էլիտայի մի շարք ներկայացուցիչներ, քաղաքական եւ մշակութային, եւ որոշում են սատարել երիտթուրքերին։ 1908 թվականին երիտթուրքերը գալիս են իշխանության, հայերը չէ, այնտեղ հետաքրքիր մի նյուանս կա, հայերը իրանց օժանդակում են, հաջորդ տարի 1909 թվին լինում են Ադանայի ջարդերը, տարբեր աշխարհներում մոտ 30,000 հայ զոհվում է։ Մեր էլիտան և մշակութային և քաղաքական համարյա չի արձագանքում, չի անդվզում և շարունակում է համագործակցել երիտթուրքերի հետ։ Որ մամուլը նայեք, կզարմանաք ոնց կարելի է լինել այդքան կույր մինչև 1915 թվականի ապրիլի 24-ը։ Ապրիլի 24-ին թուրքերը մի գիշերում հարյուրավոր էլիտայից ներկայացուցիչներին հավաքում են, ազգը գլխատում են, հետո սկսում է բուն ցեղասպանությունը։ Տեսնում եք, եւ 20-րդ դարի սկզբին, եւ մեր օրերում մենք բոբիկ ենք էլիտայի մասը։ Չէ, չէ, դա մի քիչ ուրիշ տարբեր, դա ընդհանուր ալիք էր ամբողջ խորհրդարանություն։ Մի քիչ ուրիշ ձևի էլիտա։ Ճիշտ է, այդ համաձայն է, բայց նա այդ ալիքը մի քիչ այլ երանգներ ունի, հարցը հետևյալն է, ես ուղղակի քաղաքական փուլերն եմ ասում։ Ճիշտ եք ասում, բայց ամենադեպս այդ շղթան, անընդհատ կտրվել է, որտեղ դի ձևավորվում։ Այդ հարցում համաձայն եմ, բայց ես ասում եմ, եթե խորհրդային միությունում մենք ընդհանրապես չենք կարողանա նման բանին դեմ գնալ, ես բերում եմ այն փուլերը, երբ օրինակ ես վերջին փուլը, երբ մենք ունենք մեր պետություն, ուր է մեր էլիտան։ Իսկ հիմա նայեք, մտավորական նշանակում է մտավոր, երբ մենք մտավոր իմաստով տկար ենք, դա էլ է հետևանք։ Տկարության, մտավոր տկարության պատճառը բարոյական տկարությունն է։ Ես մենք շատ ենք քննադատում, ասում եք, ես վերջին 20-30 տարիների ընթացքում եմ քննադատում ցենզեսիչը, իհարկե դեռ ճշմարտություն կա, բայց եթե նայում եք, տեսեք 40-ից բարձր, 50-ից բարձր մարդիկ են բոլորը այսպես բան ինքնավորած գնացին էս ավերի ճուժերի հետևից, եւ եթե նայում եք ինչ քննադատություն կա, հայտարարություն է, իհարկե կարելի է շատ դրական բաներ ասել, ինստիտուտներ ձևավորվեցին, քրթական դպրոց, ակադեմիա եւ այլն, սովետական ժանր, բայց ներերություն, այս ցերունը հետևից եկած էս տգետ մասան, սովետից եկած տգետ մի հատ չգիտեմ մի մասը, մի մաս, համաձայն եմ։ Բավականին շատ, բավականին մեծ։ Գիտեք ինչ։ Չէ, հետքելով անշուրտ ակադեմիա ինչ որ ունեցել եք, համալսարաններ իր ասեքով, բայց այստեղ էլ ժառանգությունը, բայց չէ որ նայեք այդ առաջի 20-25 տարին մեր անկախության ինչով էինք մենք զբաղվում, ավիրում էինք կրթական համակարգը, բերեմ երկու… Հացի խնդիր ունեինք, բարության, հիմա դուք այդպես ասում եք շրջապակված սովորական սոմի հացի սառնամանիքի խնդիր ունեինք, մենք դրան զուգահեռ առաջին տարիներին իշխանապողությունից հետո մոտավորապես 6-7 տարի Հայաստանի ամբողջ հեղաշեղած հարստություններ տանում էինք։ Անժելա ջան, մի հատ օրինակ բերեմ այս սենյակից դուրս չգալով, դուք ոսկե դղյակներում էիք ապրում, անձամբ դուք, այդ ինչ դուք նկարագրում եք, ձեր վրով էր էլ չէ անցել, ճիշտ է, ինչու դուք
չեն։ Որովհետև մեր տանիքի արժեքը ավելի գրանարան ունենալու է։ Վերջ։ Դեպիս բոլորը չէին։ Չէ, իսկ այն բոլորը չէին, իրանք ովքեր են։ Մեր հարևանները, մեր բարեկամները, անգամ մոտիկ։ Այսինքն, երբ դուք դա ասում եք մի մասով ձեզ այդ համաձայնը, բայց ի վերջո դուք եկաք արժեքներին, ճիշտ է։ Բայց կրթական համակարգը, օրինակ, բերեմ մի քանի զարհուրելի բան, ոնց կարելի էր 10 տարվա այդ դպրոցական համակարգը ջարդել, սարքել դպրոց և ավագ դպրոց։ Դուք ինձնից լավ գիտեք, որ ոչ մի տեղ ավագ դպրոց չի աշխատում։ Դուք իրենի վրա ճիշտ եք ասում, դուք իրենի վրա օրինակ բերեցիք, հիմա այս նույն բանը կարող եմ ասել, որ այս հասարակարգում է, էլի մեր մեծ ընտանիքում գերակա արժեքը մնում է կրթությունը, էլի մեր իմ երեխան, երեխորս և այլ եւ այլ, էլի գնում են այդ բարձր տեղերում կրթության, այսինքն ես չի գիտեմ, սա օրինաչափություն է թե չէ։ Նայեք, նայեք, սենց մի հատ ասացված կա, երբ Անգլիայում այդ գազոն պահողին հարցնում են, ոնց է ձեզ մոտ այդքան հավասար, կտրած խոտ, այդքան խնամված, ասում են, հարցնում են, ինչ պետք է անել, ասում են, պետք է միշտ այդ ամեն ինչը մաքրել։ Այսինքն, եթե չկտրած չլինի, կտուգ անել, Եվրոպայում այդպես է, դեռ մի Չէ, ես հլա անգլիական այսպես կոչված անգլիական գազոն, այնտեղ պետք է ամեն օր պատմում է այդ խնամողը, քաղան անել և այլն ջրեր ժամերով, ես լրագրող ասում եմ և վերջ, ասում եմ և այսպես 300 տարի, հասկանում եք, մենք դուք որ ասում եք, դուք ասում եք ասեք, մենք ու դուք ունեիք ավանդույթներ, հասկանում եք, դա մենք չպետք է մոռանանք, մենք պետականության ավանդույթ չունենք, մենք շատ ավանդույթներ չունենք, մեզ մոտ քահան չի արվում, Սոս Սարգսյանը հաճախ ասում էր դրա մասին, և ինչ եղավ, և մենք հոգեպես մերիտոկրատական ժողովուրդ չենք, մենք կակոկրատական, այսինքն մենք մեր հասարակարգում անարժանին, շուստրին, անբարոյականը շատ ավելի իրան կոմֆորտ զգում, ոնց կարելի է դա անել, խորհրդային միության ժամանակ, քանի որ կար շատ կոշտ կառավարում և դա նպաստում էր ներքին զարգացմանը, բայց կարճ տևեց, մենք 7 դար չունենք պետություն, մենք միշտ 7 դար քանի սերունդ հարմարավողական ենք ապրել, ճորտի պես, Սովետը իր շատ բացական երևույթներ, այդ դրական, բայց ավանդույթները կարճ տևեցին։ Լավ, մենք որտեղ շատ հետաքրքրի բան մեջ եք, որ մենք կարող ենք շատ երկար խոսել, ունենք այս հանգրվանը և ինչպես ասեցի, շտապ ներքին է հարտակին շնամի շատ շտապում են, դուք ես ունենք, երկու կարևոր հրամայական ինչով պիտի մենք առաջնորդ Ստեղ մի հատ ռեալ ճանապարհ կա, նրանք, ովքեր ընդդիմադիր դաշտը ասեն, իրոք հասկանում են, որ հասկանում ենք, իմ հաշվարկներում Հայաստանին մնացել է որպես պետություն, գոյատևել մինչև 4 տարի, լավագույն դեպքում եմ ես ասում, այսինքն այդ մարդիկ պետք է շատ արագ մի կոմ դնեն իրենց ամբիցիաները, այսինքն որոշչապով մոռանան այդ իմաստով վատ ավանդույթները, հետո պետք է փորձել այն ինչի վրա կարելի է հիմք դնել, իսկ հիմքը, եթե դուք հիշում եք, դուք լավ հիշում եք, որ նա անցած ձմեռը գետնի վրա ընդվզում էր, վատ լավ, բայց կար, և մի հետաքրքիր հրաշք տեղի ունեցավ, որն էր այդ հրաշքը, 17 կուսակցությունները հայկական եկան իմի համաձայնություն, այմա նայեք, ախր ինչ կատարվեց, այդտեղից կարելի է դաս քաղել ու շատ արագ խմբավորել, նայեք, ոնց, ուրեմն, այդ 17 կուսակցությունները հայ համար անբնորոշ կոնսենսուսի եկան,
ասեմ, որ Վազգեն Մանուկյանը թող լինի մեր կոորդինատորը, որ 17 կուսակցություն համաձայնություն կան անձիպավ, դա հրաշք է, 1000 տարի մեկ մեզ մոդալինում է, թե չի լինում։ Եվ ինչ եղա արեց մեր քաղաքական դաշտը, կերավ իշխանության խայցը, գնաց արտակտրությունների, գետնի վրա ջարդվեց ընդվզումը, հիմա ասում են, եկեք ընդվզում, մի, չգիտեմ, իրանք պետք է ինքնակնադապար եւ այլն, թողնեն իրանց ամբիցիաները, ուղղակի նորից որոշեն եւ հավաքվեն, այլ մնացած ճանապարհները ֆանտաստիկայի ժանրից է, ես ֆանտաստիկա շատ եմ սիրում, բայց ես կառավարման փորձագետ եմ, ես բարոյական իրավունքություն ունեմ, հիմա ֆանտաստիկ լոլոներ կարդալ, սա է պետք անել, եւ ինչու՞ չէ օգտագործել նաև այդ կոորդինացման ընդհանուր խորհրդանիշը, որ արդեն եկել է, նույնպես ընդունել Վազգեն Մանուկյանին, որ ինչու դա կարևոր է, ես ոչ մանուկյանական եմ, ոչ ռոբերտական եմ, ոչ սերժական, ինքը ամենակոմպրոմիսային ֆիգուրա, ինքը ոչ մի տեղ չունի սուր անկյուններ, նույնը պետք է կրկնել, սա ամբիցիաները մի կողմ, սա ամենարեալ ճանապարհն է, կոնկրետ հստակության առաջարկ է, շնորհակալություն, ես ելեմ շնորհակալություն։